ինչ-որ դրսում ես ապրում ու ծնվում ես ոչ Հայաստանում, միշտ քո մոտ ինչ-որ երազանքը ձևավորվում, որ մի օր ուզում ես գնաս անպայման Հայաստանում ապրես։ Լիլիթը դեռ նախորդ տարվանից Իգոր ծրագրով Ռուսաստանից եկել աշխատում է հայրենիքում։ Որ եկել է Հայաստան ու Հայաստանում դու հայ ես ու ոնց որ քեզ ավելի ազատ ես զգում։ Այդ ազատությունից ոնց որ թե կարևոր բան չկա։ Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատարի գրասենյակի ծրագիրը Սփյուռքի ներուժի համախմբմամբ հնարավորություն է տալիս սփյուռքահայ մասնագետներին 1 տարի աշխատել Հայաստանի պետական կառույցներում։ Մասնագիտությամբ արվեստաբան է, հիմա էկոնոմիկայի նախարարության զբոսաշրջության կոմիտեում է աշխատում։ Այստեղ հանդիպեց Իգոր ծրագրի մասնակիցներից Շուշանի հետ։ Լիբանանից եկած քաղաքագետը աշխատում էր արտաքին գործերի նախարարությունում, հիմա տեղափոխվել է Արցախ կառավարությունում աշխատելու։ Ռուսաստանից ու Լիբանանից եկած աղջիկները համախմբվեցին ու որոշեցին Արցախում նախաձեռնել Sunrise Ստեփանակերտ մուլտիմեդիա արվեստի փառատոնը։ Մենք կյանքը կառուցելու եւ առաջ տանելու լավագույն ձևը դա մշակույթի միջոցով է։ Ես եւ Լիլիթ այս կետում շատ համամիտ էինք եւ այդպիսով ծնվեց այս փառատոնը։ Պատերազմից հետո Արցախում մշակույթի դերը խթանելու նպատակով անցկացվում են համերգներ, վարպետության դասեր, կինոդիտումներ ու ցուցահանդեսներ։ Ստեփանակերտը ապրում ու շնչում է մշակութային կյանքով հայտնի արվեստագետների մասնակցությամբ։ Ծրագիրը անցկացվում է հունիսի 26-ից հուլիսի 17-ը։ Երաժշտությունը, արվեստը, կինոն միավորում է հայ ժողովրդին, խտանում մեր միասնականությունը, հանդիսանալով ոնց որ թե անվերջ ոգեշնչման աղբյուր։ Փառատոնի կազմակերպիչների խոսքով փորձում են նաև մշակույթով վերացնել պատերազմի հետքերը Արցախում։ Նարե Ոսկանյան, Արտակ Գևորգյան, Լուրեր։